Արդյոք կարելի է բացառիկ համարել մի մեքենա, որն արտադրվում է 3500 օրինակով։ Եթե համեմատենք 399 օրինակով թողարկված Ferrari Enzo-ի կամ 300 օրինակով թողարկվելի Bugatti Veyron-ի հետ, միգուցե 3500-ը կարող է թվալ massական արտադրություն։ Էլ չեն խոսում մի քանի տասնյակ օրինակով արտադրվող Koenigsegg-ի կամ Pagani Zonda-ի մասին։ Սակայն որևէ մեկը չի կարող պնդել, որ Mercedes SLR McLaren-ը, որի արտադրական ծավալը կազմում է 3500 օրինակ 7 տարվա արտադրական կյանքի ընթացքում, բացառիկ մեքենա չէ։ Իսկ եթե այնուամենայնիվ գտնվեն մարդիկ, որոնք կասկածությամբ կդնեն այս հանգամանքը, կարող են ձեռք բերել 150 օրինակով թողարկվող հատուկ սերիան, որը կոչվում է Mercedes SLR McLaren 722 Edition։ 1955 թվականին Stirling Moss-ը և նրա շտուրման Dennis Jenkinson-ը Mercedes 300 SLR մրցարշավային մեքենայով հաղթանակ տան հռչակավոր Mille-Miglia մրցարշավում, 1000 մղոնանոց մրցուղին անցնելով 10 ժամ 7 րոպե 48 վայրկյանում։ 52 տարի անց այս պատմական հաղթանակն անմահացնելու համար էլ թողարկվել է այս հոբելյանական բացառիկ սերիան 150 օրինակով։ Սակայն, ինչու է մեքենայի անվան մեջ հիշատակված 722 թվանշանը։ Միգուցե այն մատնանշում է շարժիչի հզորությունը։ Ոչ, ասում են Mercedes-ի ներկայացուցիչները, 722-ը պատմական այդ մեքենայի մեկնարկային համարն է։ Բացի այդ, Stirling Moss-ն ու իր շտուրմանը 1000 մղոնանոց մրցարշավը սկսեցին ուղիղ ժամը 7:22-ին։ Ահա այսպիսի գեղեցիկ պատմական դեպք է ընկած Mercedes SLR McLaren 722 Edition-ի ստեղծման հիմքում, որի առաջին ցուցադրությունը տեղի ունեցավ 2006 թվականի սեպտեմբերին Փարիզի միջազգային ավտոսալոնում։ Նոր Մակլարենը նույնպես հավաքվում է անգլական Woking քաղաքի գործարանում, որտեղ ստեղծվում են Մակլարենի Ֆորմուլա 1-ի բոլիդները։ Ինչպես վայել է բացառիկ մեքենային, նոր սերիան նույնպես հավաքվում է բացառապես ձեռքի աշխատանքով։ AMG ընկերության շարժիչները նույնպես նույն սկզբունքով են հավաքված, այսինքն մեկ շարժիչն ամբողջությամբ հավաքվում է մեկ վարպետի կողմից, որն արձանագրվում է հատուկ ցուցանակի վրա վարպետի անվան մատնանշումով։ 1955 թվականի պատմական հաղթանակի պատվին ստեղծված մեքենան ստացել է 300 կոնստրուկտիվ փոփոխություն սովորական SLR-ի համեմատությամբ, որոնք հիմնականում միտված են եղել թեթևացնելու մեքենայի քաշը և նրան հաղորդելու էլ ավելի դինամիկա։ Բացառիկ սերիան սովորական SLR-ից տարբերվում է նաև արտաքնապես։ Առաջին հերթին դրանք չներկված կարբոնով աերոդինամիկ պիտույքներն են։ Առջևի բամպերի ներքնամասում, մեքենայի կողերին և հետևի բամպերներին։ 18 դյուիմանոց անիվները փոխարինվել են 19 դյուիմանոց նոր գծագրության անիվներով, որոնց ճաղերը ներկված են սև գույնով։ Բացի այդ, մեքենայի թևերին հայտնվել են 722 մակագրությունները ի պատիվ պատմական հաղթական մեքենայի։ Մեքենայի կախոսների վրա աշխատել են Ֆորմուլա 1-ի թիմի մասնագետները, որոնց նոր կարգավորումների շնորհիվ մեքենան 10 մմ-ով ավելի է սեղմվել գետնին և հիմա ոլորանները կարող է անցնել էլ ավելի բարձր արագությամբ։ Քաշի նվացեցման համար 722-ի վրա տեղադրվել է ալյումինե բենզոբակ, կապոտն ու դռները իրականացվել են կարբոնից։ Անվահեցերն այժմ ամրանում են տիտանե պտուտակներով և էլի բազմաթիվ մանր դետալներ փոխվել են ավելի թեթևներով։ Արդյունքում մեքենայի քաշը սովորական SLR-ից թեթև է 44 կիլոգրամով։ Բացի այդ, 722 Edition-ը ստացել է նաև ավելի թեթև և էֆեկտիվ արգելակային սկավառակներ, պատրաստված կարբոնի և կերամիկայի խառնուրդից, և կարմիր արգելակային համակարգ, պատրաստված իտալական հայտնի Brembo ընկերության կողմից։
Վերոշալ բոլոր փոփոխությունները Մակլարենին հաղորդել են ավելի սպորտային եւ ագրեսիվ տեսք, միաժամանակ բարելավելով աերոդինամիկան եւ սերմիչ ուժերի ազդեցությունը։ Հետևի սպոյլերը մեծ արագություններից արգելակելու ժամանակ ընդունում է համարյա ուղայազ դիրք, կատարելով արգելակային պարաշուտի դեր։ Վերջին հանգամանքն իհարկե շատ կարևոր է, քանի որ աճել է մեքենայի թե դինամիկան, թե առավելագույն արագությունը։ AMG մասնագետների կարելի է ասել հեղինակային շարժիչի հզորությունը 626-ից հասցվել է 650 ջաուժի։ Այժմ 722 Edition-ը 100 կմ/ժ արագությանը հասնում է 3.6 վայրկյանում, սովորական SLR-ի 3.8 վայրկյանի դիմաց։ 200 կմ/ժ-ին 10.2 վայրկյանում, 10.6-ի դիմաց, իսկ 300 կմ/ժ-ին ուղիղ 28 վայրկյանում SLR-ի 28.8 վայրկյանի դիմաց։ Մեքենայի առավելագույն արագությունը հասել է 337 կմ/ժ-ի SLR-ի 334 կմ/ժ առավելագույն արագության դիմաց։ Մեքենայի սալոնում կենտրոնական վահանակն այժմ պատրաստված է կարբոնից, առատորեն օգտագործված է թանկարժեք ալկանտարա թավշակաշի ձեռագործված կարմիր թելերով։ Ինչպես վերևում նշեցինք, Mercedes SLR McLaren 722 Edition-ը կթողարկվի 150 օրինակով։ Ցանկացողները կարող են ձեռք բերել բացառիկ այս սուպեր մեքենան 500-ից 600 000 եվրո արժեքով։